ամուսնության առաջեր կնալ։ Ես ասել եմ, որ էլ կյանքում չեմ ամուսնանա։ Ահա, դու իր այդտեղ, ասում ես, չգիտեմ այդ ով, սրա այդտեղ էլ ես, նրա այդ նկարվար դու իր այդտեղ էլ ես, ասում դու ինձ դրել ես սեքս բոմբայտեղ, ասում սեքս մաշին եմ ես, օրը 1000 միլիոն անգամ տժսնեմ։ Մի փոքր համեստ պահի քեզ։ Եթե ես շատ համեստ լինեմ, այսինքն նստեմ, ասեմ, այո, անտարակույս ինչ ոչ, դուք ինձ չեք է նայ։ Ինչ լավ այս անգամ շորերով ես։ Շատ երկչույներ ավելի բաց են, քան ես, ուղղակի ինձ վրա է ավելի շատ երևում, չգիտեմ ինչի։ Ինչ են բոլորը քեզ դեպի այդ կողմի վրա, հա, տանող կոմենտներ գրում։ Դեպի ինչ որ սրական վիճակներ։ Երևի դա եմ առաջացնում։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր, հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է երգչուհի Ջուսը։ Ողջույն Ջուս։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հիանալի դուք։ Շատ լավ, շնորհակալություն, որ հրավերեց, մերժեցիր եւ այսօր մեր տաղավարում ես։ Ինձ էլ է հետաքրքիր։ Հարցերը եւ այլն, կոմենտները։ Մինչև կոմենտներին անցնելը, բուն հարցազրույցին անցնելը, ես քեզ ուզում եմ նվեր փոխանցեմ, որ այդ դրական նոտայով էլ սկսենք։ Շատ լավ, սիրում եմ նվերներ։ Ու Ագապի մու գեղեցկության սրահի կողմից նվեր քարտուն ես։ Ոյ, շատ մերսի։ Վստահեցնում եմ, որ հավանելու ես ծառայությունները այնտեղի։ Ու քո կարծիքով կկիսվես։ Անպայման, շատ մերսի։ Ես էլ առիթից օգտվելով շնորհակալություն հայտեմ միանգամից իմ դիմահարդարման վարսահարդարման համար Ագապի մու գեղեցկության սրահին, որը գտնվում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Հիմա անցնենք բուն հարցազրույցին։ Ահա։ Ինչպես է ստացվում, որ քո բոլոր հարցազրույցները հիմնականում հիմնված է լինում անձնական կյանքիդ վրա։ Բոլոր վերնագրերը անձնական կյանքին ա վերաբերվում։ Այդ ինչի հետ է կապված։ Ուզում են ինձ շուտ ամուսնացնեն, ինձ թվում է։ Մի անգամ էլ ամուսնացնեն։ Հա, բայց մտադրություն ունես։ Ոչ։ Արդեն ոչ, ես այնտեղ եղել եմ, եւ դուրս չի եկել բացարձակ։ Բայց երբ հանրությունը իմացա, որ կողակից ունես, ես հիշում եմ, ինչ բում առաջացրեց։ Ա, միշտ։ Դա հայտնիների անձնականը միշտ հետաքրքիր է, չէ՞, բոլորի։ Երկերը հեչ անձնականը։ Այս էդ էի ուզում հարցնել։ Օրինակ հարցազրույցների մի մասում են, ոչ միտեղ չենք հանդիպի, որ տեսեք նոր տեսահոլովակ կա, նոր գործունեություն է ծավալում Ջուսը, բայց պրեմիերաների ժամանակ։ Հա։ Բայց Ջուսը ամուսնացավ, Ջուսը բաժանվեց, Ջուսը ցանկանում է մայրանալ, ամեն ինչ անձնական կյանքին ա վերաբերվում։ Դա է ռեյտինգ բերում աչքիս, դրա համար միշտ այդ դրա վրա է հիմնվում բոլոր հարցազրույցները։ Ահա, այ կոմենտներից արի խոսենք, որովհետև մեր հարցազրույցը հենց հիմնված է կոմենտների վրա։ Այո։ Վստահ եմ կարդացել ես, ինչ կոմենտներ են քեզ գրում։ Տարբեր, տարբեր ոչի։ Այ ո՞նց ես վերաբերվում այդ կոմենտներին։ Շատ նորմալ եւ հումորով, ավելի ճիշտ պետք է հումորով նայես ամեն ինչին։ Բայց եղել է շատ ժամ, որ հումորով չես կարողացել վերաբերվել ու ինձ լավ է, ինչեր են գրում։ Եղել է, բայց երբեք չեմ պատասխանել։ Ուզեցել եմ, բայց դա մի քիչ ոնց որ դու սկսում ես իջնել։ Ահա։ Որ սկսում ես պատասխանել, կան երկչույներ, երկիչներ, որ սկսում են կռիվ անել, պետք չէ։ Ահա։ Ու գրեն անպատասխան մնա։ Անհետ-հետ պատմություն կամ դեպք, որ համացանցից ես իմացել, որ քո հետ նման դեպքա տեղի ունեցել։ Դե որ ես երեխեք ունեմ, բայց ես չունեմ երեխաներ, այսինքն գրել են Ջուս ոնց է քո տղեն, ասում ի՞նչ տղա։ Դե երեխա 7 տարի, ասում ի՞նչ 7 տարեկ։ Ահա։ Որտեղից են հորինում։ Այդ ավաղուց ամուսնացրել են, երեխա ունեմ, արդեն դեռ ասել ի՞նչ ունեմ։ Հարստությունը բա։ Դա է, օ, դա է։ Հարս երեկանները։ Օй, դավս դրա ոնց չի կարա լինի, տենց բա։ Ու ջետարով ինչ կա իմնա, դա էլ ասեմ, այդպես էլ ասեմ։ Չգիտեմ, ես իմիջ տաքսի կա, ջետարով ակումբ, վերջ, այդի
ջուսինա, ձեր ակումբը ոնց է, ասում որ ակումբը, մի անգամ ես սուրճեի ըմպում, եկ էլ հավաքարարուին ընդեղ, հավաքում էլ վրեսնամա, հավաքում էլ վրեսնամա, ասում երևի ճանաչել այլ, երևի սենց ես, խմում եմ, եկ է մոտեցա, ասում է, բաո են ձեր հյութերը, նենց հեմ սիրում, մանավանդ է, նարենջինը շատ լավն ասի, բայ շատ մերսի, ինչ ասեմ, ոյի մչի, իմը չի, բայց կուզեն է, որ իմը լիներ, վերջում աչկիս մի բան կլինի, իմը տենց չտարով, դե խոսք հուժ ունի, չէ, հա հաստատ, հույս ունենք կունենալ, կլինի, իսկ հիմա արի անցնենք կոմենտներին, համ կոմենտների ընթացքում համել ավելի ծավալում թեմաներ կլինի, կխոսենք. Մինչև կոմենտներին անցնելը, առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուրը խմենք ու անցնենք կոմենտներին. Այո։ Մեր ջուրը եկավ։ Բայց դա գրխտալու բան է, բայց ինչ։ Հազով ջուր, հազով։ Խմենք։ Խմենք։ Ես սորով եի։ Այո, սուպեր։ Ես ուզում եմ ասել, որ սա շշալացված ջուր չէ, անմիջապես ծորակից ենք լցրել ջուրը։ Ահա լուր։ Ոչ թե շշից ենք լցրել, այլ գազով ծորակից։ Շատ հետաքրքիր է։ Դավիթ Անհախտին հասցեում Գրոհե մասնագիտացված խանութ սրահն է, որը գերմանական աշխարհահռչակ սանտեխնիկայի արտադրանքն է։ Եվ գերմանացիները արտադրել են ծորակ, որը անմիջապես ծորակից տալիս է գազավորված ջուր։ Գժանոց, կարելի է տունը պահել այդպիսի սարք։ Ովքեր սիրում են գազավորված ջուր, կարող են այցելել, այո, եւ տանը մշտապես ունենալ գազավորված ջուր։ Գժանոց, ու շատ է համով։ Ներդաշնակ եւ հանգստացնող լոգասենյակի կահավորումը առանձին արվեստ է։ Վստահեք ձեր լոգասենյակը պրոֆեսիոնալներին։ Գրոհե Professional վաճառասրահը համալրվել է լվացարանների և աքսեսուարների նոր կատարյալ համադրություններով։Ջուր ջան, դուք բնականից ավելի լավն եք, քան պլաստիկայից հետո։ Կարծես դուք չլինեք, օտար ու վանող է ձեր նոր տեսքը, բայց դա չի խանգարում ձեր սիրել ու հիանալ ձեզանով, կներեք անկեղծության համար։ Վերջը շատ դուրս եկավ, հիանալ ձեզանով դուրս եկավ, հա, պլաստիկայից հետո, պլաստիկայից այսինքն կթի վիրատություն մի այն, շատերի գիտեն, որ ֆիլերներա լցրած դեմքից, ոչ, ֆիլեր բացարձակ չկա, բաց հարցակ, որով… Միայն կթի վիրատություն ես չէ ունեցել դու։ Կթի վիրատություն, միայն ու ատամներն եմ փոխել, դրա համար դեմքը ընդհանուր փոխվել է, բայց որ ասեմ, լրիվ պլաստիկա ձգած, սկուլաները լցրած չկա տենց բան, սկուլաները իմն են սա։ Շրթունքներն էլ եք ունեցել։ Ահա, շրթունքները մի քիչ լցրած է, այդ բայց պլաստիկա չի։ Էսթետիկ միջավայր։ Շատ քիչ, այն որ պստիկ։ Ահա, շատ լավ, անցնենք առաջ։ Այո։ Ձեզ նմանեցնում ենք Մայքլ Ջեքսոնին դեմքով։ Շատերն են ասում, ոնց որ քուրը լինեմ նրա, ես շատ ուրախ եմ ճիշտ ասած, դա ինձ պատիվ է ասեմ ավելին, դե որ պուճուր քիթա ու կուրնոս, ում մոտ տենց քիթա, ուրեմն Մայքլ Ջեքսոն, թո լինի Մայքլ Ջեքսոն, ասեմ ավելին, տաղանդով էլ, չէ ինչ որ շատ բացած։ Չէ, իրականում ես ֆանատ եմ Ջեքսոնի, ու որ ինձ ասում են այդպիսի բաներ, ես ուրախանում եմ իրականում։ Հիանալի է։ Ազիզ ջան, տղամարդ է գրողի դեպ։ Ազիզ ջան, եթե մտքիդ կա մայրանալու, ես պատրաստ եմ ձեր համար անել ձեր ցանկությունները, բայց պետք է գաք մեր մոտ Լոնդոն, Լոնդոնում լինի դա, որովհետև ես ապրում եմ այդտեղ։ Եթե կուզեք իմ համարը գրեմ, զանգեք, պայմանավորվենք, Ազիզ ջան։ Վերջում է Ազիզ ջան, մի քիչ կասկածել է իր, Ազիզ ջանը մի տեսա կարողա շատ մեծ մարդ է, կաղաչ է հաստատ, ինձ թվում է մի 70, Ազիզ ջան է, իրենք են չէ, ավելի շատ ասում, քան ջայլները, Ազիզ ջան, Ազիզ ջան, բայց այդ դեպքում չի կարող օգնել, ոչ մի բան, ինքը ինձ թվում է վստահ է, որ կարա, բայց դե այդի հոհերախոսով չի լինում սենց, համարները փոխանցելով, զուտ մայրանալու համար, այդ քանը,
Մի տղամարդ էլ գրել է. Ես շատ լավն եմ, բայց ջուսն իմ ճաշակը չէ, ես կողմ եմ գեղեցիկ պարկեշտին. Ասում է, ես շատ լավն եմ, արդեն լավ չի, որ տղամարդ ասում է, շատ լավն եմ. Կարար է դու չգրել, ես շատ լավն, բայց դու իմ ճաշակով չես. Դոյս կուզենայ, որ դու հետս լիներ, պրոստը նավսյակի, ասեմ, որ ես շատ լավն եմ, դու իմ ճաշակով չես, որտեղ գիտես, որ ոչ ման չի ստացվի, չի կարա լինի, զուտ դրա համար, աչքիս դա է. Բայց դու ինչ ես մտածում, ինչի են բոլորը քեզ դեպի այդ կողմի վրա, հա, տանող կոմենտներ գրում։ Դեպի ինչ-որ սրական վիճակներ, երևի դա եմ առաջացնում իրանց մոտ, հետաքրքիր ֆանտազիաներ, աչքիս դա, գոնե գրեն, շատ լավ ձայն ունես, ասեմ ավելին, մեկը, որ գրում ա շատ լավ ձայն ունեք, կամ հզոր ձայն ունեք, ես զարմանում, վայ, շատ մերսի, որովհետև ես միշտ սպասում եմ, ինչ-որ ուրիշ գեղեցիկ է ձեր այս մարմնի մասը, կամ բացել ես որ ինչ, կամ սենց ինչ-որ, ու մեկ է տեսար ձայն, ասի, լավ, դուք լավ ճաշակում ունեք։ Ջուս, մի փոքր համեստ պահի քեզ, խոսակցությունների ընթացքում որպես կին և կերտ արտահայտվիր որպես հայ ուհի, նշանակություն չունի, որ դուք դերասանուհի եք։ Շատ խառն է։ Հա, դերասանուհի, դե բոլորս դերասանուհի ենք, ճիշտ ասած, բոլորի մարդիկ էլ նաև, բայց դե համեստ, եթե ես շատ համեստ լինեմ, շատ համեստ, քանի որ ես արտիստ եմ և բեմի մարդ, և կլինեմ շատ համեստ, փակ, այս ինձ նստեմ, ասեմ, այո, անտարակույս ինչ ոչ, դուք ինձ չեք է նայի, ասեմ ձեզ ավելին, բացարձակ անհետաքրքիր կլնեմ։ Ջուս, օրինակ դժվար չի, որ բեմի մարդիկ հատկապես, պետք է սննդակարգին հետևեն, դուք էլ ուժ ժամեր եք աշխատում։ Հետևում եմ։ Հետևում եք։ Գնևում։ Առողջ ապրելակերպի կողմնակից ես։ Բնականաբար պլյուս սպորտ։ Իսկ հիմնականում դրսում ես սնվում։ Դրսում հազարից մեկ, բայց կամ ինչ-որ ընկերների տանը, կամ ես ինչ-որ բան եմ սարքում, չնայած սարքել չգիտեմ, բայց ձվածեղ և նրբերշիկ, գժական, ես տենց սեփում եմ։ Այ եթե որոշես մի օր, այդ հազարից մի օրը, որ որոշես դրսում սնվել, առաջարկում եմ մեր գործընկերոջ մոտ այցելես, Մաշտոցի պողոտայում գտնվող The Garden Restaurant, ֆանտաստիկ համեղ ուտելիքներ կան այնտեղ և ամենակարևորը առողջ։ Ահ, կարևոր է, դա ուրեմն կգամ հաստատ։ Այնտեղ քեզ սիրով կսպասեն։ Ահ, մերսի։ Քանի որ գործընկերների մասին խոսեցինք, մեր մյուս գործընկերոջ հետ էլ ծանոթացնեմ քեզ և մեր հետևորդներին, ինչ վերաբերվում է մեր առողջությանը, մենք ավելի բծախնդիր ենք իհարկե դառնում և լավ բժիշկ գտնելը դա ձեռք բերում է։ Հաստատ։ Միանշանակ, և այս պահին ուզում քեզ ներկայացնել Աստղիկ բժշկական կենտրոնում գործող կանանց կոնսուլտացիայի բաժանմունքի ղեկավար, ինչպես նաև էսթետիկ գինեկոլոգիական ծառայությունների ղեկավար Աննա Տողրամաճյանին, և եթե դուք նման մասնագետ եք փնտրում, սիրելի հետևորդներ, կարող եք վստահաբար դիմել Աստղիկ բժշկական կենտրոն, խորհրդատվություն վերցնել Աննա Տողրամաճյանի մոտ և լինել առողջ և գեղեցիկ։ Բժշկությունը բոլոր արվեստներից ազնվագույնն է։ Անգամ մեկ կնոջ երջանկությունն անսպառ ոգեշնչման աղբյուր է։ Մանկաբարձ գինեկոլոգ, կանանց էսթետիկ գինեկոլոգիայի բժշկուհի Աննա Տողրամաճյան։ Գրել են, Ջուս ջան, ինչ լավ այս անգամ շորերով ես կլիպի մեջ։ Բայց ես երբ շորերով չեմ կլիպի մեջ։ Շատերը գիտեն ինչ-որ շատ միշտ սենց մերկ ֆոտոշարքեր եմ անում, բայց ես չի ունեմ մերկ ֆոտոշարք, բացարձակ իրական, շատ աստ մեր հայտնիները ունեն, բայց ես չի ունեմ, հետո միշտ փակ են ես, նենց չի, այսինքն կա մինի լինի բան, ինչ-որ շատ երկչույներ ավելի բաց են, քան ես, ուղակի ինձ վրա է ավելի շատ երևում, չգիտեմ ինչի։ Այ ինչի ա տենց, ինչի ա քոանումը դուրս եկել։ Էներգետիկայից, ավելի որ վառ, ինչ-որ երևի սենց վիճակ ա դրա համար։ Շատ համեստ չի էլի։
Eta. Կարևոր է այնա, որ այս մարդը ինչ կա դայացույց տալիս ու միշտ էլ սենց ա եղել, իսկ մենք սովոր ենք տեսնել ու լսել մասկա հակած փչացածների. Բրավո, Ջուրջ ջան, որ չես վախենում հասարակության կարծիքից ու սրբի դիմակ չես հագնում. Այս մարդը հաստատ հասկանում է ինչ ասում. Ճիշտ է, շատերը ովքեր ձևացնում են իրենց սենց շատ համեստ, մեկ էլ տեսար այնպես բաներ է սիմանում, որ այդ ինքն է։ Ավելի լավ է, ես միշտ գիտեք ինչ եմ մտածում, եթե դու բեմի մարդ ես, դու պետք է ցույց տաս այն ինչ որ դու կաս։ Պետք չի քեզնից ուրիշ մարդ սարքել կամ ու գիտեք, ես դա սխալա։ Դու սենց ես, սենց եղի, եթե դու համեստ ես, եղիր համեստ, բայց դա երևում է ֆալշա թե չէ։ Ոնց կաս այդպես պետք լինես, որ ժողովուրդը քեզ ճիշտ ընկալի այդքան բան։ Անցանք առաջ։ Այս կոմենտը շատ-շատ եմ հանդիպել, դրա համար առանձնացրել եմ։ Ջուսը քանի տարեկան է։ Հա, ու ծիծաղում է։ Ջի։ Գիտես ինչքան շատ են հարցնում։ Մի ընթացք մարդկանց զանգված կա, որ փորձում էին գուշակել, թե քանի տարեկան է։ Մեկը ինձ ասեց. «Օ, դուք 50 քանի՞ս եք, չէ՞ ինչ որ»։ Ասի, դու պատկերացնում ես, եթե 50 քանի՞ս լինեմ ու սենց տեսքով է, դա կլինի երջանկություն։ Կամ 60 մի անգամ ասի, ասի, դու 60 տարեկան տենց տեսել ես գժական աղջիկ։ Գիտեք ոնց է, ավելի լավ այսի թող գաղտնիկ մնա, թող ասեն այսքան է, չէ այսքան, այսքան է, թող մտածեն, ֆանտազիա։ Լավ, հիմա այստեղ կոմենտներում գուշակեն ուրեմն։ Հիմա կգրեն 75։ Դե լավ, թող գրես։ Ինչ ուզում է թող գրեն, նորմալ է։ Բայց ես ուզում եմ նախ նշեմ, որ կոմենտներն իրականում շատ-շատ դրական էին, հատկապես վերջին շրջանի քո հարցազրույցների մեկնաբանության դաշտում։ Ես ուղղակի վատերն եմ առանձնացրել, որ վատերը հետաքրքիր ավելի։ Հետաքրքիր լինի, հա, բայց ես վստահեցնեմ, որ ավելի շատ դրական կոմենտներ։ Հա, ես գիտեմ, վերջերս այդպես է։ Ջուրջ ջան, այդ տարիքում ես, բայց շատ միամիտ ես, 10 տարեկան երեխեն կարա հանգիստ քեզ խափի։ Դու լավն ես ու ազդեն դրա համար էլ, այդ ազնվության պատճառով շատ ես տոժում տղամարդկանց պատճառով, անկեղծությունը քո մեջ շատ է։ Դե դա ճիշտ է, ճիշտն ասած, հա, միամտություն ունեմ ես, բայց դե նաև խելացի եմ, ճիշտն ասած, ես վերջերս շատ եմ ինտուիցիաս միացնում և հասկանում եմ, որ այդ մարդը լավն է թե չէ, ու ճիշտ է լինում, հաստատ։ Քո ներքին քեզ ամեն ինչը դասերից է գալի կյանքի, չէ՞։ Եվ արդեն կարող եմ ասել, որ ես զգում եմ այդ մարդը, լավն է, վատն է, տենց է, սենց է, հետաքրքիր է դա։ Ամուսնության առաջարկ են անում։ Ես ուզում եմ քո հետ ամուսնանալ, դու իրոք լավն ես։ Օհ, բայց ինքը ուղղակի ուզում է, էլ չի ձեռնարկում ոչ մի բան, էլի պետք է ձեռնարկի, որ ես հասկանամ։ Այսինքն կոմենտ գրելով չի, էլի պետք է կարող ես։ Հապա գրելով չի, անելով է։ Ճոս, որ դեպքում կամուսնանաս։ Ես ճիշտ ասած ասել եմ, որ էլ կյանքում չեմ ամուսնանա, քանի որ դուրս չեկավ այդ վիճակը, բայց եթե լինի այդպիսի տղամարդ, որ ինձ տաթևեր և ես կարող եմ հենվել նրա վրա, և ինքը լինի իմը և ինձ չփագի, իմ ազատությունը չփագի, ազատություն ասած իմ բեմը և այլն հակուստը, այլն հակառակ ասի, որ սենց ավելի լավ է գնա առաջ և այլ, այդ ժամանակ մի գուցե, բայց պետք է մի քանի ժամանակ հանդիպեմ, հասկանամ, կարող է դիմակ է, հետո բացվում է, տենց է, չէ, մի տարուց հետո է բացվում ամեն ինչ։ Այդ դեպքում կամուսնանաս։ Կարող է, բայց չգիտեմ, տենց տղամարդ կա, իմ ուզած։ Բարի, ախր ազատամիտ, ազատ հագնվող, մտածող և խոսող կինը պիտի մի քիչ ուրիշ տեսակի տղայի հանդիպի։ Սովորական հայ տղան հաստատ այս ամենի հետ դժվար համակերպվի։ Կարող է լինի սովորական հայ տղամարդ չի համակերպվի արտիստի հետ, որտև արտիստի հետ ապրելը շատ բարդ է։ Երկրպագուներ կան, չէ, ելույթներ, երկրպագուների սեր և այլն, ֆոտոներ և դա բարդ է։ Եթե դու ուզում ես ունենաս այդ պիսիկին, դու պետք է դա հասկանաս, որ դա նորմալ է ու դա
Շատ է լավ է որ այդպես։ Բայց Հայաստանում այդ աստղային կյանքը գոյություն չունի, չէ՞։ Արդեն բացարձակ բաց։ Նույնիսկ շոու-բիզնեսը չկա։ Հա, նկարվում են, բայց նկարվելով չի այդ կյանքը, շոու-բիզնես չկա, ընդհանուր համերգներ չկան։ Դու չես կարող քո երգը վաճառել։ Առաջ կարողանում էիր քո ալբոմը վաճառել $5,000-ից սկսած մինչև 20,000 դոլար։ Դու հիմա չես կարա դա անես։ Հիմա դու հանում ես տեսահոլովակ, նոր եւ գնում ես էլի ակումբներում եւ ռեստորաններում երգում։ Դա է շոու-բիզնեսը ստեղի։ Ափսոս մեր ազգին, այս ինչի նման ենք դարձել։ Այս աղջկան ուղարկեք քահանայի մոտ ապաշխարության։ Մեղ կա, կորչում է։ Ոյ։ Ուտո ես կարծում եմ, ով տենց ասում է այդպիսի կոմենտ գրում է, կամ ինքը ուղեղ չունի ուղակի։ Կամ նախանձում է, դա այդպես էլ կարա լինի։ Ամեն մարդ թող իրեն նայի, դա ճիշտ է ավելի։ Այ, դա։ Եվ վերջին կոմենտը։ Ահա։ Եթե նա քո ամուսինն է, նա ամեն ինչի իրավունք ունի։ Խոսքս վերաբերվում է հեռախոս ստուգելուն։ Դա նորմալ է, ուրեմն դու իրան կասկածելու առիթ ես տվել, որ ինքը քեզ խանդում է կամ կասկածում է։ Իրականում ես չեմ ընդունում, որ ուրիշի հեռախոս կապ չունի քո կինա, թե քո, չգիտեմ, երեխենա, դու չպիտի ստուգես։ Վերցնես նայսովա գրել, ով չէ, որն է դա։ Բայց կասկածելու առիթ չկա այդպիսի բան։ Ուղղակի մարդը եթե ուզում է ինչ-որ բան բռնի այդ կնոջ մոտ, ինչ-որ մի բան, օ՜, քեզ SMS հայկել են, դա որն է։ Մի անգամից ինքը մեկա կբռնի, այսինքն ինձ չի բռնել ոչ մի բան, որտեղի ինձ ես տալիս, ասում նայի, ոհ, քեզ գրել են, քեզ շատ են սիրում, ասում երկրպագոններ են։ Այսինքն նման ինչ-որ խոսակցություն քո եւ ամուսնուդ մեջ եղել է։ Միշտ ստուգում էր, ես չեմ սիրում այդպես բան։ Ես մտածում եմ, որ մյուս հաջորդ տղամարդը, եթե այն լինի, ես էլ չեմ տա հեռախոսը։ Դա դառնում է մի կռիվ։ Էդի սխա, ոչ ես կստուգեմ։ Այսինքն դու ստուգում ես քո նախորդ ամուսնու հեռախոսը։ Բացարձակ, ինքը մենակ։ Իսկ ես համար տարօրինակ չէ՞ որ քոնը ստուգում էր։ Իհարկե դա սխալ է։ Մարդը թեկուս եթե շատ քոն նայ, կին ամուսին է եւ այլն, մեկը պետք է դու իրան ազատություն տաս, ինքը իրա անձնական տարածքը պետք է ունենա։ Ահա, պետք է ունենա իր տարածքը, երեխեն էլ իր տարածք պետք է ունենա, պետք չի։ Իսկի ես որ կատու ունեմ, իմ կատվին չեմ sense բզում, sense միշտ պահում մոտս, որ ինքը ուզում է գնա թող գնա, ուզում է գա թող գա, տենց է պետք։ Ու պետք չի ստուգել միշտ, նայել։ Մեկը կարող է մարդ ուրիշ բան ա գրում, վայ ջուր ջան, քեզ շատ ենք սիրում, բան եւ այլն, ասում է, ահա, դու իր այդտեղ, ասում ես չգիտեմ այդ ով ա։ Սրա այդտեղ էլ ես, նրա այդ նկարվար դու իր այդտեղ էլ ես, ասում դու ինձ դրել ես սեքս բոմբայտեղ, ասում սեքս մաշին եմ ես, օրը 1000 միլիոն անգամ տժսնեմ, գժվա։ Այդ ավայ նրվերից գնում էր։ Դրա համար այդ նման հարաբերությունների մեջ ինչքան ապրեցիր այդ ամուսնական կյանքը, ինչքան տևեց։ Մի տարի բնականաբար, այսքան կարճ։ Բայց քեզ իմանալով մի փոքր, հա, քո կերպարը ճանաչելով, թե կուզ էկրաններից դուրս։ Պետք է հասկանալ ում հետ ա։ Նախ մենք չենք էլ պատկերացնի, որ դու կհանդուրժեիր։ Չէ, չէ, չեմ սիրում։ Մարդուն պետք է տաս թևեր։ Պատյաշկա, պատյաշկա, պատյաշկա։ Դենց ջուս։ Մենք քեզ հաջողություն ենք մաղթում, միայ։ Բայց շատ մերսի։ Մենք մաղթում ենք քեզ, նա որ գտնես քո երազանքների տղամարդուն։ Տեսնենք քեզ թևեր կտա։ Այո։ Ուհ։ Ոչ մենք քեզ չենք նեղացրել այսօր։ Չի, ի՞նչ նեղացնել, շատ հաճելի էր։ Նմանապես քեզ օրվա լավ շարունակություն։ Ես էլ ուզում եմ մեր հետևորդներին հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Services ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Services ընկերությունը։